Քանի որ Երևանը վերջին Երևանը սկսած 1960-ականներից, եթե ոչ թե այնց ավելի առաջ, շարունակական կերպով ուրեմն վերացնում է նախասովետական ժառանգությունը, որի մասին բազմաթիվ մարդիկ, բազմաթիվ ժամանակ տարբեր մարդիկ բացատրել են։ Ֆիրդուսին այդ վերջի այսպես մնացորդներից է։ Ֆիրդուսին նաև քաղաքի կենտրոններով ունի իր այդ կոլորիտը, ինքը շարունակաբար միշտ եղել է քաղաքի արևելական հատվածներից մեկը, բնականաբար շատ փայլուն վիճակում չի պահպանվել։ Միևնույն ժամանակակից արդի քաղաքաշինության, քաղաքների զարգացման տենդենսներում կարևոր դեր ունի պատմականության արժևորումը, պատմական ժառանգության շուրջ քաղաքի զարգացման ապահովումը եւ Ֆիրդուսին ունի նաեւ այդ պոտենցիալը։ Եվ ուղղակի պետքա մի քիչ ջանք թափել եւ հասկանալ, որ Ֆիրդուսում կան արժեքավոր շենքեր, Ֆիրդուսում կա քաղաքային պատմական ձևացույցված, որը նույնպես կարևոր բան է։ Եվ վերջ-վերջո պետք է հասկանանք, որ այն տնտեսական զարգացումը, որ մենք ապահովում ենք այդ հատվածում, պատմական հատվածում, այդ տնտեսական զարգացումը կարող է տեղի ունենալ նաև այլ տեղ, այսինքն բնակելի տների հյուրանոցները ցանկացած տեղ կարող լինեն, բայց այդ պատմական շենքերի հիման վրա զարգացումն է, որ ունիկալ է եւ միայն այդտեղ կարող է լինի, այսինքն այս պատմական շենքերը, որոնք այդտեղ կան, եք արդեն ունեն ավելացած արժեք, այսպես ասած, եւ այդտեղ կատարած ցանկացած ներդրման վրա ավելացնում են այդ արժեքը, ինչը չես կարող ունենալ այդ դեպքում։ Քաղաքի այդ մասը ունի իր, այսպես ասած, պատմությունը, այդ պատմությունը մենք տեսանք նույնիսկ սովետական տարիներին հեսո բերեցին շուկան քանդեցին, դրեցին կինո դրեցին, եկեղեցին դրեցին, բայց միևնույնն է ժամանակը իր տեղը գցեց եւ այդտեղ մեկը դարձավ շուկա։ Այսինքն այդտեղ կառուցված շենքերը հենց լինելու են հենց այդ շուկայի նման ինչ-որ բաներ, իրանք կարող է շատ թանկանոց հյուրանոցներ ասեն, բայց մեկը իրանք դառնալու շատ սովորական, այսպես ասած, շուկայական խաղաղասարի մակարդակ են լինելու։ Ֆիրդուսնոցը պատշաճ պահպանված Ֆիրդուս կամ ցանկացած քաղաքի լավ պահպանված պատմական կենտրոնը, նույնիսկ ասում եւ տնտեսապես եւ բոլոր առումներով երկրի համար շատ ավելի մեծ ազդեցություն կարող ունենալ, քան թե միայն շատ փայլուն սարերում գտնվող պահպանված ուրեմն վանական համալիր։ Դա կարող ենք պրոյեկտենք եւ տուրիզմի կոնտեքստում կարող ենք պրոյեկտենք, դա կարող ենք պրոյեկտենք եւ այդ քաղաքի բնակիչների մեջ հպարտության, զգացողության ստեղծմանը, որ ես քաղաքը պատմական է եւ դա կա ինչ-որ մի բան, որ այլտեղ չկա։